Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօր պիտի շարունակեմ հայրենադրության միտքը, որովհետև հիմնական է, որ ամեն մեկ հայ, թե Հայաստան գաբրի կամ Սպիրկ, իմանա ազգ քաղաքարին հիմքը և ինչ նշանակություն ունի իրեն համար։ Անցյան անգամ ընթրադարձա մասամբ Սպիրկահայի և Հայաստանի դարբերություններու վրա և թե Սպիրկահայը ինչ իրավասություն կամ բարդավորություն ունի Հայաստանի մեջ։ Եվ ան եզրակացության հասած եմ, որ հստակ չէ ասկաբերը, գհոլովի թե աշխարացրի հայությունը 10 միլիոն է, կամ վարչապետը գսե, որ մենք հայերս 10 միլիոն ենք, բայց երբ որ իրական, օրինական մարզի մեջ նայինք, վերջը գսե ես Հայաստանի Հանրապետության նահանգահ եմ, ուսի պատասխանատու եմ 3 միլիոնի համար։ Հարց գծակի, թե այդ 7 միլիոնի կարգավիճակը ինչ է։ Էական հարցը հայության գոյատևման հարցն է, ասիկա, և պետք է բարձապանենք, օրինական դաշտ բերենք։ Հիմա Հայաստանի հայու համար Սպիրկահայը ինչ կներկայացնի, հարազատ անձ է, խորտ անձ ասկագից է, իրեն հավասար արժեք ունի երկրի համար, պետության պատասխանատվություն ունի Հայաստանի մեջ, ինչ է ազդրությունը, չէ հստակացված և Հայաստանի սահմանադրության մեջ չէ գրված։ Արգախ վիճակն է, անորոշ, ուստի իմ նպատակս այն է, որ պետականորեն հստակացվի Սպիրկահային կարգավիճակը։ Իմ կարծիքովս ծնունդով հայը պետք է Հայաստանի քաղաքացի հռչակվի, իրավունք ունենա քվեարկելու, իրավունք ունենա պետական պաշտոններ վարելու, պատասխանատվություն ունենա, զինվորություն ունենալու, երկրին ծառայելու կամ այլ միջոցներով երկրին նպաստելու։ Պետությունը ստեղծված է Հայաստանի մեջ, ինչ է բարդավորությունը, ինչ է պետությունը, ժողովուրդը գնդրե իր լավագույն դարերը և անոնց պաշտոն գուտա, որպեսի իր գոյությունը երաշխավոր է, անվտանգությունը ապահով է, որ փարվոք կերպով իր բավենական հողի մեջ ապրի, ազատորեն զարգանա և պացմանա, ասե պետության պաշտոնը։ Հիմա Հայաստանի պետական անձիկ այդ պատասխանատվությունը կսկան, իրենք ժողովրդի կողմէ ընտրված են ծառայելու համար ժողովրդին։ Հիմա այդ ժողովուրդը մենակ Հայաստան կապրի, թե Սպիրկի հայությունն ալ այդ հոգացության ենթակա պիտի լա։ Հստակ չէ, չէ բացատրված ժողովրդին։ Հայության հարազատություն քաղաքը չէ տարածված։ Հայաստանի բնակչության գեցեն ավելին արեմտահայ ծագում ունի։ Մուշ, Սասուն,
Daron Dikranagert Arapkir Gars Ardahan İktir Uzatit pes kırnam Tövel Aremadyan Hayastana Son zamanagin yegած են որպեր հոգացված են ամերիկյան կառավարության կողմը Ադորամար Ալեքսանդրապոլ Լենինագան համ Գյումրի գոչվեր որպերու քաղաք հայր ու 32,000 որպեր հոնդեղ խնամված են կացեք Գյումրի Արհեստավորներու թաղամաս շինված է անոնց համար որպերը լայն մանչ կամ աղջիկ հոնդեղը դաստիարակվեին արհեստ կցորվեցնեին վերջի դարիք որ առնեին վերջի գամուսնացնեին գդեղավորին չենքերու մեջ շատերը ասպատմությունի չեն գիտեր Ֆրունզե Մգրդիչյան Նշանավոր թերացանը բրբդեցենք իրենց ընտանիքը թե հայրը թե մայրը եղած են որբ ատ որբանոցը որ ամերիկյան կառավարությունը որբերու համար գումար դրամատրած էր միջին արևելքի նպաստամադուց կոչված է Եվ ռուսական զորանոց իր ժամանակին հոնդեղ դեղավորված էին։ Թաշտենցը անդեղ եղած է։ Հովանեն Շիրազը հոնդեղ եղած է։ Նշանավոր Պեմատրիչ անունը մորցա միտքս կուքա։ Անդեղ հասակարած են։ Ուրեմն աս որբերը իրենց մեջ յուրացուցած են ազգային պատկանելությունը եւ եղած են ստեղծագործ։ Հիմա Հայաստանին գեծ Արեմդյան Հայաստանի արմատներ ունի։ Ընդանիքի մեկ մաս Հայաստան է, մեկ մասը Սպյուրք։ Հիմա դու Սպյուրքի հայերուն Հայաստանի քաղաքացիություն չդրվի, միտի գոչվի օդար երգրացի, կարելի բան չէ։ Հայաստանը բոլոր հայության հավաքատեղին պիտի լա։ Հայաստանը բոլոր հայերուն հայրենիքն է։ Ած հայրենիքի բարելանման զորացման համար պիտի հատկացնեն իրենց քիտությունը եւ տրամական կարողությունը որբեսի ադբիսի թրության հասնի որ ոչ թուրքը ոչ ադրբեջանցին համարցագին սահմանները անցնի կամ հայերուն բաբենական հողերը յուրացնեն Գամ Հայաստանի բեդությունը զիջի հրաժարի աթողերեն Հայաստանի բատկանող հողադարածքը 1920-ին ազգերու լիգայով սահմանված է 162,000 քառակուսի կիլոմետր ներկայիս Հայաստանի խորհրդարանի մեջ գցեն 29,800 Ուրեմն ասոն գհրաժարին մեր բաբենական հողերեն Հայաստանի պետությունը որ դեր պետք է դառնա հայության Հայաստան կամ Սպյուրք մեր բաբենական ժառանգած հողադարածքեն պետք չէ հրաժարին եթե գհրաժարին իրենց պաշտոնի չեն կատարեր Աս հարցը պետք է լուծվի արմադապես
Հայաստանի ժողովուրդը պիտի արթնա ստապի, որ իրեն պատկանող հողադարածքը Հայաստանի պետությունը իրավունքի զիջելու։ Ըս բյուրքը բանչի ադիգա, ըս բյուրքը հայը օդար երկիրներ գապրի, ան երազանքով, որ պիտի վերադառնա Հայաստան, Ադ Հայաստանը, որ պիտի լա 162,000 քառակուսի կիլոմետր, եւ ոչ թե 29,800 քառակուսի կիլոմետր։ Հարց գծակի ներկայիս. Արդյոք ներկա Հայաստանի վարչակարգը իրավունք ունի բոլոր հայության զբաժանված բաբենական հողերու իրավասությունը վերցնելու և զիջելու Ադրբեջանին կամ Թուրքիո։ Ներկայիս իրավություն չունի, որովհետև 7 միլիոնը ինքը չի ներկայացնել։ Հրաժարալը չէ այդ ներկայացությունը։ Այդ 7 միլիոնին իրավություն չէ տված որպես քաղաքացի Հայաստանի։ Ինչպես իրավունք կգրնա ունենալ Ադոր ժառանգած բաբենական հողերը ուրիշին հանցնելու։ Ածոնք հիմնական հարց են, պետք է լուծվին։ Կարելի չէ Թուրքիո և Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքել և հրաժարին մեր բաբենական հողերեն։ Հայը ուր որոլա Հայաստան կամ Սպյուրք, ժառանգած է այդ բաբենական հողը և իրեն մուրհակ դրված է միջազգային կազմակերպությունների կողմը։ Հայաստանի կառավարությունը, պետությունը պետք է հայ անհատին իրավունքը պաշտպանի և ոչ թե զիջի։ Գրնանս էր, որ ներկայացության մեջ Հայաստանը թույլ է։ Ինչու թույլ ստաց է, որովհետև չէ ուզած զորանալ։ Առաջին նահակահը Լևոն Դերբեդրոսյանը, նահակահ որդարձար, պետք էր հրճագեր, որ բոլոր հայերը ձունունդով հայ եղողները Հայաստանի քաղաքացի են։ Պետք էր հրճագեր, որ Հայաստանի ամբողջական հողատարածքը 162,000 քառակուսի կիլոմետր է։ Այդ պետք էին ընել և չեն ընած։ Սխալը սխալի վրա գուդակված է և հասած են այս օրին։ Հայը նվաստացած է, նվաստացուցած է իր պետությունը հայու։ Ամբիսի աբիգար վիճակի մեջ, ավելի ճիշտ անկարող վիճակի մեջ թրած են հայությունը, որ շատոր խեղճացած են, չեն գիտեր ինչն են, աստրություն ազատելու համար ամբողջական համագարկային փոփոխություն պետք է լինի։ Հայաստանը համահայկական կառավարություն պիտի ունենա։ Սպյուրքը պետք է մասնակցի Հայաստանի պետական կառույցներուն, լա խորհրդարանի մեջ, լա կառավարության մեջ, լա նախարարություններու մեջ։ Սպյուրքը հայը պետք է իր ինքնությունը պահի Հայաստանի մեջ։ 30 տարի է Հայաստանի անկախացումեն ի վեր, որևէ թբրոց չէ հիմնված արեմտահայերեն ուսուցանվի։ Արեմտահայաստանի պատմությունը ուսուցանեն։ Կացեք փողոցը, հարցախույս զրեք,
Որ եւ մեկը հարցուցեք հայոց ցեղասպանության մոլավարաբես 250 մտավորականները սպանվեցան դա Սահադին անունը հարցուցեք գացեք նույնը խորհրդարանի մեջ ծզի 3-4 Սահադին ավելի անուն չեն գնար հիշել ասեն Թանիել Վարուջան Գրիգոր Զոհրաբ Ռուբեն Սևակ վերջացավ ավելի չեն գնարցել որովհետև չեն սորված բեդությունը չէ սորվեցուցած խորտ վարված է սպիրկին հետ խորտ վարված է հայոց ցեղասպանության ենթարկված ծերունդին հետ ուրեմն համայնավարության ժամանակ սերունդ մահացուցավ որ քախնի օրեն հայոց ցեղասպանության մասին գդեղականար գամ գիրագոցյանի քի ջոն գիրագոցյանի քիրքերը գկարդար հայոց ցեղասպանության մասին նահադակ քրակետներու քիրքերը գկարդային այսօր գկարդան ոչ ուսուցման ուղղությունը փոխված է Թարցած է աբազկային ըսպյուրքի մասին դպրոցներում մեջ ուսուցում չի գա ըսպյուրքի պատմությունը քաղաքականության պատմությունը էական է հայ անհատի զարգացման համար որ այսօր չի գա Սպյուրքը 7 միլիոն է։ Հայաստանի ժողովուրդը 3 միլիոն է։ Հայաստանի բեդությունը պիտի որոշե գհրաժարի այդ 7 միլիոն հայությունը։ Եթե չհրաժարիր, ուրեմն սահմանադրությունը պիտի փոխի։ Այդ 7 միլիոնը պետք է Հայաստանի բեդագարության մաս կազմի։ Հայաստանի կառավարության մաս կազմի իր մտային ինքնության կառավարությունը մասնակից դարձնե Հայաստան բնակներուն եւ Հայաստանի զարգացման կարելի է թյուրավ մեկ տարվա մեջ կարելի է փոփոխություն ունենալ երկու տարի են Հայաստանը կթարգնա նվազագույն 6-8 միլիոն գնա ամենի Հայաստան չհաստատվին բայց երբ մենք հերանգար ունենք որ Հայաստանը պիտի թարնա 162,000 քառակուսի կիլոմետր դասը դարմա մեջ մենք ադ գրնանք իրագացնել եթե ադ ուղությամբ աշխատինք 30 տարի ադ ուղությամբ չի աշխատված խդրականություն բարակդում ներքին խլորդուրներ ստեղծված են խորթություններ անհարազատություն ստեղծված է հայության մեջ ադ մրիգը հայոց ցեղասպանություններ ադ մրիգը դագավին իր հետաքա աստեցություն ունի սպիրկի մեջ սպիրկը մեջը լքվի առանցին հայաստան ադբիսի բեդություն բիդունենա բոր երգիլը թալանացները գողոպտացները ունեցվածքը բեդության յուրացուցածները պատասխանատվություն գրեն Իրենց ունեցածի մեծ մասը դրամատրեն հայրենիքի վերագանքման զորացման եւ ոչ թե բահեն իրենց համար եւ արդասահման հանեն գիտեք ոչ մեծ հարուստներ կան Հայաստանի մեջ որոնց ունեցվածքին մեծ մասը արդասահման է ուստի Գեզրագացնեմ
Հայաստանի բդությունը պետք է հեռանգարային լինի։ Եվ չնկատեմ մինակ Հայաստանի բնակչության բադասխանադություն, այլ բոլոր աշխարհացրի հայության դեր ու դիրական թարնա, որբեսի անոն գսկան, որ Հայաստանի մեջ զիրենք հարազատ գսկան, և բոլոր հայության հայրենիքը թարնա իսկապես Հայաստան։ Ատ բիդիլա Հայաստանի բդության բադասխանադությունը, և Հայաստանի բդությունը պետք է համահայկական գարուց դառնա։ Այդ ժամանակն է, որ Հայաստանը ամբարտելի կդառնա այդ շրջանի մեջ։ Ասկետի վրա կվերջացնեմ և կշարունակենք հաջորդ անգամ։